Но особенность нашего народа в том, что мы всегда были около своей церкви, не имея государственности. Церковь сохраняла армянскую идентичность. Какая ситуация у нас? Армянская, мы достигли 21 века. У нас государственность. И на церковь начала атаку партия, которая должна была защищать ее. Почему? Премьер-министр. Мы не понимаем, что может заставить армянина идти против своей же церкви. А что заставляет власть идти против церкви? Արեգ ջան, ես Վանաձորից եմ եկել, ուզում եմ շնորհավորեմ մեր 41 ազգային գործիչներին պատգամավորության համար։ Սա ձեր համար եմ բերել Վանաձորից։ Շատ։ Պարոն Կարապետյան, Մի հատ փորձեմ ինչ եք այս հակամարտությունը։ Փորձեմ, շնորհակալ եմ շատ։ Արդյոք Փաշինյանի իշխանությանը կհաջողվի հեռացնել կաթողիկոսին, ինչ որ ամեն գնով չեն փորձում դառնել, ո՞նց եք տեսնում։ Հեռացնելը հայ ժողովուրդն է ընտրում հայոց հայրապետին եւ հեռացնելը չկա այդպիսի ընթացակարգ հեռացնելու։ Դե ինքը կետեր է Սա ուղղակի նշել, իր կաթողիկոսի թեկնածուին կարծես ունի, ճանապարհին քարտեզ։ Չկա ընթացակարգ, չկա, մեր եկեղեցին չունի ընթացակարգ հեռացնելու։ Այդպիսի բան չկա, չի էլ կարող աշխարհիկ մարդը, մեր սահմանադրությունը չի թողում եկեղեցուն ու պետությանը, որ խառնվեն իրար, եկեղեցին առանձին է, պետությունը առանձին։ Գործը չի էդի, քաղաքական գործիչներ։ Կարապետյան, ընդհանուր առմամբ ինչ Հազար հատ լծակ կարող են գործարկել, չի աշխատի, չի լինի։ Եկեղեցու և պետության անջատ լինելու հետ կապված մեկ հարց։ Պարոն Կարապետյան, հիշում եք 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, երբ որ ամենայն հայոց կաթողիկոսը պահանջում էր աշխարհիկ իշխանության առաջնորդի վարչապետի հրաժարականը։ Այո, հիշում եմ։ 23 թվականին, երբ որ նրան հարցրեց իմ գործընկերներից մեկը, արդյոք նույն պահանջը ուժի մեջ է, ասաց այդ պահանջը Այո։ անցելի է։ 24 թվականին, երբ որ Սրբազան շարժումը տեղի ունեցավ, Այո։ բարձրաստիճան հոգևորականը։